Այստեղ մի կարևոր խնդրեմ կա մեծամորի ատոմականի հետ կապված։ Ինչպես գիտեք, 93-ի փետրվարի 18-ին ես դարձա վարչապետ եւ համարձակորեն որոշեցի, որ պետք է վերագործարկել ատոմականը։ Ատոմականը, ես ձեզ հիշեցնում եմ, փակվել է 1989 թվականի փետրվարի 21-ին ԽՍՀՄ նախարարների խորհրդի որոշման հիման վրա։ Ես հիշում եմ, որ երբ որ նախագահին ասացի, պիտի ատոմականը բացենք, ինքը տոն տվեց անշուշտ, թե պիտի անենք, բայց ասեց ինձ, ասես կարող ես 34 տարեկան էի։ Մեզ համար պարզ էր, որ այն պետք է ուժեղացնել, վերագործարկել, այսօրվա գներով մոտ $800 միլիոն աշխատանք էր, որ պատերազմի ծանր տարիներին պետությունն արեց, այդ պատասխանատվությունը մեր կառավարությունը ստանձնեց, ազգային ժողովը այն ժամանակ կոչվում էր Գերագույն խորհուրդ, այդ որոշումը ընդունեց, կանաչ ճանապարհ բացեց եւ մենք ատոմակայականի ֆիզիկական գործարկում արեցինք 95-ի ամռանը եւ նա աշխատում է 95-ի նոյեմբերի 5-ից։ Սա միակ դեպքն է աշխարհում, որ ատոմակայանը կանգնեցվել է, հետո վերագործարկվել է, որտեղ մի շարք գիտնականներ ասում էին, որ դա երևի չստացվի։ Ատոմակայանի վերագործարկումը իսկապես Հայաստանի համար փրկություն եղավ, որպեսի պատկերացնեք, թե ինչ վիճակ էր այդ ժամանակ Հայաստանում։ Ասեմ, 92-ից մինչև 95 թվականը 42 անգամ պայթեցվել է Վրաստանում, պայթեցվել է Հայաստան մտնող գազամուղը, 42 անգամ, 21 անգամ էլ պայթեցվել են Հայաստան մտնող երկաթուղու գծերը և հատկապես կամուրջները։ Մենք ըստ էության մեր կառավարություն երկու մասի էր բաղկացած, մի մասը Հայաստանում էր, մի մասը Վրաստանում, Թիֆլիսում Շվարնաձեի կառավարության մեջ, մենք անգամ կաբինետ ունեինք, որտեղ մշտապես Հայաստանի նախարարներից մեկը նստում էր այդ կաբինետում, որովհետև ամեն օր, ինչպես ասացի, երկաթգծ էին պայթեցնում, գազամուղ էին պայթեցնում, ուրեմն սա, ինչպես ասացի, մեզ համար միայն էներգետիկ խնդիր չէր, եւ ես հպարտ եմ, որ մեզ հաջողվեց այս ինտելեկտուալ հարստությունը պահպանել, եւ սա պետք է հեռանկար ունենա։ Հայաստանը երբեք չպետք է հրաժարվի միջուկային էներգետիկայից։ Մի բան էլ ասեմ, որ հրանտը չասեց, 95 թվականից մենք շատ լուրջ բանակցություններ ենք վարել Ֆրանսիայի հետ նոր ատոմակայան կառուցելու համար։ Պրեզիդենտ Շիրակը, Ժակ Շիրակը անձամբ իր վրա վերցրեց այդ գործը, անձամբ, եւ ինձ խոստացավ, եւ ես նրա խոսքին հավատացի, որովհետեւ նա շարունակեց այդ գործը, խոստացավ Հայաստանում ստեղծել մի նոր ժամանակակից գեր ապահով ատոմակայան։ Նախագծման աշխատանքները պետք է ավարտվեին 97-ին, որից հետո սկսվեր աշխատանքը։ 98-ի փետրվարին ես դուրս եկա այդ իմ պաշտոնից եւ այս ծրագիրը մեռավ։ Հիմա սրանք առաջին օրվանից իրենց իշխանության գալու, իրենք էլ սկսեցին խոսել, որ նոր ատոմակայան են կառուցելու։ Սերժ Սարգսյանի նախորդ ընտրությունների ծրագրում դա կար, դա ներկայացվում էր որպես մի հրաշք, ինչպես Մեղրից Երևան եկող երկաթուղին, Իրան Մեղրի Երևան, չգիտեմ, Իրանի սահմանին մի հիդրոէլեկտրակայանի կառուցման ծրագիր եւ այլն, ֆինանսական կենտրոն եւ այլն, այս հեքիաթներով կերակրեցին ժողովրդին 4-5 տարի, հիմա նորից նոր հեքիաթներով ուզում են եւս 4-5 տարի մնալ իշխանության։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության օրոք մեր այս իշխանավորները եւ նրանց հենարանը հանդիսացող օլիգարխները միլիարդներ թալանեցին, կողոպտեցին մեր ժողովրդից։ Ռոբերտ Քոչարյանի հանճարեղ գաղափարով սկսեցին Երևանում հսկայական երկնաքերեր կառուցել։ Հսկայական, եւ դրանով հպարտանում էր, տալիս էր երկնիշ տնտեսական աճի ցուցանիշներ եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ եղան այդ երկնաքերերը։ Դատարկություն, բացարձակապես 100 հազարավոր քառակուսի մետր բնակելի տարածքներ այսօր դատարկ են։ Եթե այդքան փող ունեին, ուրիշ ներդրման տեղ չկար։ Մենք դեր ջրային հսկայական ռեսուրսներ ունեինք, թող տասնյակ հիդրոէլեկտրակայաններ կառուցեին, թող ճանապարհներ կառուցեին, թող ամբարտակներ կառուցեին, թող գործարաններ կառուցեին, նոր տեխնոլոգիաներ բերեին։ Հիմա այդ շինարարությունն էլ դադարել է, էլ փողը ծածկելու տեղ չունեն,
Հիմա հանում են, տանում են, ուրիշ տեղերում են կառուցում, վրաստանում են կառուցում։ Հիմա այդ մարդիկ եկել եւ ձեզնից ձայն են խնդրում։